խոշոր երկրավոր կենդանին, հիմա ֆիքսում է անասնատերը, ու մենք կատարում ենք այդ բիրկավորումը։ Լոռու մարզում մեկնարկել են կենդանիների համարակալման և հաշվառման գործընթացը։ Առաջինը համարակալվում են երկար տարիներ անասնապահությամբ զբաղվող Ռոբերտա Քուլյանի 40 խոշոր եղջերավորները։ Համաձայնվել են իմ ապրանքները, համարակալում են, օրենքով շարժվենք։ Որոշ տնտեսվարողներ մտահոգություններ ունեն սկսված գործընթացի առնչությամբ, մարզպետարանից վստահեցնում են, դրանք անհիմն են, կա հյուրընբեռնում, բայց խոչընդոտներ ոչ։ Կան տնտեսվարողներ, որ մտավախություն ունեն, որ իրենց պետք է մտցնեն հարկային դաշտ, պետք է նպաստից կտրվեն եւ այլ պատճառաբանություններ, բայց պետք է նշեմ, որ համարակալում է այլ նպատակի հետապնդում, անասունների շարժի, ինչ հիվանդությունները տարել այդ կենդանին, ինչ պատվաստումներ ստացել, նպատակը նաև որպեսզի ազգաբնակությունը օգտվի առողջ մսի որակից։ 2022-ի հունվարին Լոռու մարզում հաշվառել են 77,000 գլուխ խոշոր եղջերավոր կենդանի, մինչև տարեվերջ նախատեսվում է համարակալել 16,000 գլուխ։ Համաճարակաբանը նշում է, կենդանու ծնունդից մինչև հարկադիր սպանդ իրենց իմացությամբ է լինելու։ Իրոք անասնապահության մեջ մեծ առաջընթաց է, անասնագումից մինչև ասենք սպառում, այդ ասենք կլինի միս, մսամթերք, կատնամթերք, այդ ամեն ինչը հետագծելությունով ուսումնասիրվում է, այսինքն կարողանում ենք մենք իմանալ, որ անասունի միսն ենք մենք ուտում, որ անասունի որ կովի կաթն ենք խմում։ Համարակալման մատյանում կենդանու մասին բոլոր տվյալներն են լրացնում, ծագումից մինչև պատվաստում ու հիվանդություններ։ Այդ բազայի առկայության դեպքում մենք ունենալու ենք տվյալներ, որոնք որ շատ կարևոր եւ անհրաժեշտ են կենդանիների նկատմամբ որևէ գործողություն անելու դեպքում։ Խոշոր եղջերավոր կենդանիների համարակալման ծախսերն իրականացվում է պետական բյուջեի միջոցներով։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։